Abushimega bidialas yetichas kanas vor amerigam yatsel nahantnere haygagani pari luis Pari Luis Sener այսօր նոր ծրագիրը, ինչպես որ դեստեք վերը կրված է live, այսինքն Գենթանի, այո, մարտարարազնա Գենթանի, բայց Գենթանի, այսինքն ողջ ենք այս ծրագրի ընթացքին, որ դուք կգնաք զանգահարել, քանի որ հեռախոսը հոս է, Facebook-ը այստեղ է եւ միասին կգնանք կարծիքներ հայտնել։ Ինչպես Facebook-ի վրա գրեցի, այսօրվա նյութը այսպեսին է. Pop Francis-ը, եթե որ Հայաստան այցելեց, նա ընդրեց ձերանոցը, որ երթա այդտեղ քնե քիշերները։ Դա ամենի սայթ լուրսեցինք, ես ներգաչեի Հայաստան այդ ժամանակ, բայց նրա համեստությունը գենթադրեմ, որ ճշմարտություն է, որ այդպիսի մի բան գադարեց։ Հիմա շնորհակալությունը հիմա չեմ ասել, երկրորդ հատվածի մեջ է գսկսիմ ադոր մասին խոսիլ, կանի այդ ժամանակ է, որ թուք պիտի զանգահարեք և ձեր գարձիքները հայտնեք։ Որեմ են, լինելով հայ և լինելով ոչ Քրիստոնյա հայ և ոչ մահմեդական և ոչ բուդդիս և ոչ հինդու և ոչ հրյա, այլ բարձաբես մաքուր տոչնի և չոտկի ապե հայ եմ ես, բայց նրանով մաքուր հայ եմ, ազնիվ հայ եմ, անգերց հայ եմ, և որ այս բատկանելությունները գսկսին մարդու մեջ մտնալ, գերձավորությունները գսկսին։ Այսօր բարձրապես ավետարանեն երկու հատված մարած եմ, որ պիտի ընթերցեմ և ատքի հետո անցնեմ, այնչու ասենք թե Փոփը, որ Հայաստան գնաց այս վերջերս, նա անցկացրեց իր հիշերները ձերանոցի մեջ, ձերերու հետ։ Ուրեմն, անգլերեն և հայերենը պիտի գավթամ այս երկու դվյալներուն, որ մեն ետք է պիտի սեմ նյութս ինչ է և անցնինք առաջ։ Վերջևեջո Ստեփան Փարթամյանը գենցաղային քննադատ է, այսինքն անիչ որ կբադահի մեր գենցաղի մեջ ադոր մասին գանցրադառնամ։ Ուրեմն, առաջինը սկսինք Մարկ 9:35 կամ Մարգոս 9:35, սկիզբը հայրենի լեզվով ասեմ և հետո մայրենի լեզվով գսեմ։ Sitting down, Jesus called the 12 and said, anyone who wants to be first must be the very last and the servant of all. Հիմա անոնք ովքեր անգլերեն չեն գիտեր և հայրենով գսեմ, ուրեմն Մարգոսը 9:35 գսեմ, նա էլ նստեց ու իր մոտ գանչելով 12 առաքյալներին ասաց, եթե մեկն ուզում է առաջինը լինել, նա բոլորովից վերջինը և բոլորի սպասավորը պիտի լինի։ Հասկացաք ուր գերթամ գործ է սրա հետ։ Համբերություն, ձեր հարազատներուն, մորակույրին, հորակույրին գանչեցեք, ասեք Ստեփանը արդեն ուղի եթերի վրա է և ավետարանեն կգարտա։ Ինչ եղեր է աստղային։ Երկրորդը Պետրոս 3:3-4. Եվ թող ձեր զարդարանքը չլինի արդակուստ, մազեր հույսելը, ոսկյա զարդերը գրելը կամ հանդերցնելը, հակնելը, չորովթը գուկա, այլ ձեր զարդարանքը թող լինի սրդի ձածուկ մարդը, հանդարդ ու մեղմ ոգու, անաբատկանելի հակուստը հակած, ինչը և մեծ արժեք ունի աստուծո աչքում կամ աչքին։ Ուրեմն անգլերենով ասեմ այս մեկը, your beauty should not come from outward adornment, such as elaborate
hairstyles and the wearing of gold jewelry or fine clothes. Rather, it should be that of your inner self, the unfading beauty of a gentle and quiet spirit, which is of great worth in God's sight. Ուրեմն սեներ, երկրակունտի բամուճի մեջ այս տեսակի արածներ շատ եղած են, իրական ճուր քարոշչություն դրամատրած է այս փոլորը, եւ եթե երկրակունտի բամուճի մեջ նայեք, հետանոսական ժամանակներից մինչեւ այս օրերը, այս նույն բաթկամները կփոխանցվին։ Այսօր շատ ավելի մատչելի է վավերագրել այս պատկամները, քան թե անցյալին, քանի որ ինչպես գիտեք, 10,000 տարի առաջ միջոցներ չգային, ժայլերի վրա գկրվեին եւ անոնք չէին բահբանվել, բայց այսօր այս երկրակունտի ամենազարգացած իրավիճակի մեջ կբահվի թվային դարբերակով եւ կմնանք հազարավոր տարիներ մնալ։ Այդուր համար այս մեկ վերջին հավատքը քիչ ավելի փախտավոր է։ Բայց եթե հասկացաք ինչ էր խոսքը, վարգյանը ծեր աչքին աչքի արեք այսօրվա հայ գղերագանը։ Լրիվ Հագարագյան ինչ որ Սուրբ Գիրքի նոր գդագարանի մեջ քրված է։ Մենք անգամ եւս անդրադառնում այդ մասին։ Որտեղ գսե մազեր փանը, չլինի արդակուստ, մազեր հույսելը, ոսկյա զավթերը գրելը կամ հանդերձները հագնելը։ From outward adornment, such as elaborate hairstyles and the wearing of gold jewelry or fine clothes. Ով գդարի ասում։ Իսկ առաջինը ասում է, եթե ուզում ես որ թուն առաջինը լինես, նախ պետք է փոլորից վերջինը լաս եւ ծարայես փոլորին։ Այսինքն սպասավոր ավելի վատ բար ծարայելը գնա դերնա ծարայը, բայց սպասավոր ենթագա լ։ Այսինքն եթե այսօր մեր երկրի կամ մեր ասկի գաթոեգոս ամենեն կարևոր գլուխն է, առաջին մարդն է, նա պետք է ծարայողը լինի։ Իհարկե, իմնույնպես գաթոեգոսը չէ, այլ բարձրապես, ինչպես որ ասի, հարցումը այն է, որ եթե գաթոեգոսը որ բիջամանե վաղը, արդյոք Արարատ Ձերանոց Միդերտա եւ Ադեգուզե իր 4 օրեր անցկացնե, կամ մի քանի հազար դոլարնոց սենյակի մեջ պիտի զարդարե իր անկախությունը։ Ուրեմն սա բարձաբես հարցումն է, իսկ ավելի կարևոր այն է, որ մարդ արարածը, որ մանավանդ Հիսուս Քրիստոսի անունով գրված են այս փոլորը, չէ՞, բացահայտ է, որ ո՞ւ մեկը choose-ը այդ մեկը գդարել։ Թեգուս այդ գրոնքի հավատացած եւ գրոնքի ծարայող մարդը։ Զարդ թերենները դեսնում եք, չէ՞, ամեն գեղերականներու վրա գա։ Իսկ ոչ որ պաշտոնով բարձրը լաս ոսկերեններ։ Հիմա հարցումը այսօրվա այս է. ով իրավունք տված է, որ մեր գղերագանները խոսին մեր ասկի անունով։ Եվ եթե Հրանտ Փակրադյանի այդ հարցազրույցը Պետրոսին հետ, որ Գետրոն հերուստահանգերության գոմե YouTube-ի վրա զդեղված է, նաիկ բացահայտորեն, որ հայ ասկը պետականություն չունենա, գղերագանը ինքներեն դեր դիրագանը կգարձի այդ ասկին։ Բայց հետաքրականը գիտեք ուր է, որ գղերագանը ասկ չի ճանչնար։ Ասկություն չի ճանչնար, քանի նա միջազգայնության քաղաքապարախոսությունը դարաձող է։ Բայց իր շահին համար, ինչպես այդ քավազանը, որ բռնած է, թակավորական քավազան է։ Եվ հանգարձակի իր եսասիրության պատճառով կտեսնեք մեր գղերագանները ցերկերնին քավազան են բռնած։ Ինչու՞։ Ուժի մաստն է, բամուճի մեջ եթե նայիք, թակավորներն էին, որ այդ քավազանները կբռնեին։ Եվ եկեղեցին պատճառ եղավ, որ թակավորություններ, ոչ թե թակավորությունը, այլ հայոց բամուճյան թակավորությունները գործանվին, քոյություն չունենան, որ այդ քավազանը անցնի այդ եսասեր գղերականներին։ Եվ ժառանգը փոխանցվի մինչև այսօր։ Վարյամ Գարիկատ կավազանը ցերկենիտ բռնել քալելու, փոլորնի դա առողջ չեք։ Շեվ շատ հանկիս կրնակ քալել։ Բայց այդ հբարդության վարգյանն է, որ ես եմ դերը եւ ինձ մեր վերը մեկը չի գա։ Եվ դուք ժողովուրդ ինձի պիտի ճաշեք իբր թակավոր կամ պետականություն։
Այսօր 21-րդ տարուն հայ ասկը ունի իր բեդագանությունը, Հայաստանի հանրաբեդությունը։ Ուրեմն գղերականները թողերթան ետ իրենց եգեղեցիների մեջը, այս չապդարի է, որ իրենք զիրենք դև դիրագան հրածեն և այս ասկին թշպախտություն են պերած, թողերթան ետ իրենց եգեղեցիներում մեջը, իրենց հավադացած աստուծո, իրենց պաշտամունքը գադարեն և իրենց նվիրումը գադարեն։ Եվ այդ կավազանը ցերկևնին իրավունք չունին բռնելու, քանի որ այսօր երկրակունթի վրա գա Հայաստանի հանրապետություն, որ կներգայացնե երկրակունթի հայերուն, սպիրկ կամ հայրենիք հասկացողության մեջ։ Նկատի արած եք, որ սպիրկի տարածքին, թեկուզ սովետական միության ժամանակ, սպիրկի տարածքին գղերականները թագավորներն էին, իսկ եւ որ Լենին Բաբիկը գար եւ իր ժառանգորդները գար, որ նույն քաղաքապարախոսությունն էր, քրիստոնեական Լենին Բաբիկի քարոզչությունը նույն քարոզչությունն էր, այլ բարձրապես ով որում իր իշխեր, եւ այդ ժամանակ 72 տարի Հայաստան Հանրապետություն, սովետական հանրապետություն գղերական իր քավազանը չուներ, այլ բարձրապես իրեն արդոնված է, որ օքե մենք քեզի չենք ուզեր, բայց գնաք ու եկեղեցի մեջը աղոթե, կամ որոշ տեղեր արգելված էր նույնիսկ աղոթել, գիտեմ, մի ձանգարեք եւ մի դեսեք ադիգա։ Հիմա եթե գաթոյգե համայնքի, որ շատ ավելի մեծ է քանագով երկրակունթի վրա, քան թե այս ասկային ասկացողությամ քրիստոնյա հայերուն, եւ այն նրանց ղեկավարը, որ շատ ավելի իր գազմագերությունը trillion dollars ունի, որ գնա երկրակունթը ժամագին իշխածը եւ հիմա գա իշխե, եթե նա ընդրեց ձերանոցի մեջ երթար բարգիլ Հայաստանի մեջ, խնդրեմ, սիրելի նորին Սուրբ Օձություն, դեր քարեքին երկրորդ, եւ որ ժամանեցիր Լոս Անջելես, պիտի կարողանաս Արարատ դամ մեջ, քանի մենք միան չագերդված ասկային ձերանոց այդ է, իհարկե այդ մեկն է Արևդուրի Գետրոնի, ինչպես եկեղեցին, այսինքն եթե ձերս ճամփան մնացած ես, Արարատ ձերանոցը քեզի չընդունի, մինչև որ եթե նյութական ապահովություն չլա, բիլիոնավոր դոլարի արևդուր մգա այդտեղ։ Եկեք վազանցնենք, լավ սենյակներ ունին, մարդիկ ձերուկները այդտեղ ձեր ձնողները տրաձեք, տրամ կվճարեք, տրամ չվճարեք, նե յալլա սիկտիր կկաշեն, օ ներողություն ատպարը, այս գղերական իրավիճակի մեջ չենք կնարկորզացել։ Ուրեմն, վարգյամը մտածեք այսօր մասին, արևդրական ծանոթություններու բիրևթամ, որ մեն ետ կսկսի մեր այսօրվա, ոչ թե վեջը, այլ մարդու կարողությունը, որը սկսի օգտագործել իր ուղեղը, եւ ոչ թե սկացումներով մեր վրա բարդացրված թակավորիմը, որ նույնիսկ ասկային դվյալ չունի հարքանքը։ Եվ նայեցեք, անհատական հարց չի գա այստեղ, այս բարձրապես վստահեցնեմ ձեզի, եթե քարեքին երկրորդը չլար եւ Թատյոս առաջինը լար, Թատյոս կնա առաջինը, նույն հարցը դիտարցնեի, եթե օրինակի համար Էջմիածին խորանին վրա նա ոսկեղենները իրենց վիզերնին գախած եւ բադարակ կադարած ժամանակ, կամ այստեղ Սուրբ Ռեմոնտյաց եկեղեցին մեջը, որ ամեն դեր հայր քահանա վարդապետ իր ամենանոր սկեստը քունավոր զարդարված, եւ եթե ոսկի ունի, քանի վերջ չէ լավ ամսականներ կանեն, ոսկի կդրամատրեն քարերով, եթե այդ օրը չի հակնին, եւ այս խոսքը, որ այստեղ գա, such as elaborate hairstyles and the wearing of gold jewelry or fine clothes, rather it should be that of your inner self, the unfading beauty of a gentle and quiet spirit, which is of great worth in God's sight. Այլ ձեր զարդարանքը թող լինի սրդի ձածուկ մարդը, հանդարտ ու մեղմ ոգու, անապատկանելի հագուստը հագած, ինչ է եւ մեծ արժեք ունի Աստուծո աչքում։ Արևդրական ծանոթությունները ամիջապես իդ արիտը գնձայվի ծեզի, որ զարգացած ժողովրդի նման կարողանանք վերլուծել այսօրվա իրավիճակը եւ ոչ թե հսկացումներով սկսենք իրարու վարգապեգել։ Փարի լույս։
Ինչպես է հայ գյուղացին վաստակում իր հացը։ Հերկում է հողը, ցանում, ջրում ու բերք ստանում։ Հետո վաճառում է բերքը ազատ շուկայում, ստանում եկամուտ եւ պահում իր ընտանիքը։ Սա է հայ գյուղացու բարեկեցության բանաձևը։ Այսօր հայ գյուղացին հող ունի, սերմի խնդիր չկա, սակայն ջուրը լուրջ խնդիր է։ Օրինակ Արցախում հողերի 93%-ը անջրդի է։ Եվ գյուղացու բարեկեցությունը կախված է բնության քմաճուկներից։ Տարին անձրևոտ լինի, գյուղացին բերք կունենա։ Երաշտ լինի, բերք չի լինի։ Բերք չի լինի, բարեկեցություն չի լինի։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Մասնագետները պնդում են, որ Հայաստանը եւ Արցախը հարուստ են ստորգետնյա ջրերով։ Պարզապես հարկավոր է այդ ջուրը հասցնել գյուղացուն։ Հորը տանց կեփորվում, պոմպ է դրվում եւ վերջ, ջուրը հասնում է գյուղացուն։ Այս ամենը շատ պարզ է, սակայն ծախսատար գյուղացին իզորու չէ այդքան ներդրում կատարել։ Տանք ворոկման ջուր հայ գյուղացուն։ Եկամտաբեր դարձնենք նրա աշխատանքը եւ կունենանք բերք առատ Արցախ։ Ազգովի մասնակցենք Հայաստան հիմնադրամի հեռուստամարաթոն 2017-ին։ Գոհաբանության օրը՝ նոյեմբերի 23-ին, առավոտյան ժամը 10-ից Լոս Անջելեսի KVMD եւ հայկական հեռուստալիքներով, ինչպես նաեւ armeniafund.org կայք էջով։ Ավելի քան 60 տարի Glendale Career College-ը առաջարկում է մատչելի կրթություն առողջապահության ոլորտում։ Glendale Career College-ի սաները մեծ փորձառություն են ստանում գործնական կրթական միջավայրում, և թիմային աշխատանքի միջոցով կատարելագործվում են ժամանակակից ուսումնական լաբորատորիաներում։ Glendale Career College-ում կարող եք ձեռքբերել nursing, surgical technology, medical assisting և այլ բարձրակարգ մասնագիտություններ։ Glendale Career College-ը ձեր համայնքում գտնվող վստահելի և մատչելի ուսումնական հաստատությունն է։ Ուսումը մեկնարկելու համար զանգահարեք 800-639-3366 կամ այցելեք go2gcc.com։ Գլենդելում գործող Avis Design խանութը հրավիրում է ամանորյա գնումների։ Այստեղ 50% զեղչ արժեքներով դուք կգտնեք տոնածառեր, լույսեր, ծաղիկներ, խաղալիքներ, ձմեռպապիներ, էլֆեր եւ այլ ձևավորումներ։ Հասցեն ամփոփող 1950 West Glenox Boulevard, Glenox եւ Elf Խաշմերուկում։ Ամենսեյ Cavendish Chevrolet։ Մենք գործում ենք 1930 թվականից ու գիտենք ամեն ինչ լավ մեքենաների մասին։ Մեզ մոտ գործում են գործարանային ռիբեյտներ ու երկարատև երաշխիքներ։ Ֆինանսավորումն ու ձևակերպումն էլ ժոպեների խնդիր է։ Սկսած Chevrolet Bolt-ից մինչև հսկայական pick-up-ներ։ Շտապեք, քանի դեռ կարող եք վարել ձեր ուզած մեքենան ձեզ հարմար գնով։ Զանգահարեք կամ այցելեք։ Thank you for choosing Allen Chevrolet. Chevrolet, find new roads. Սենյոր հետաքրական է, այսինքն այսօր գործիք, քանի որ լուրջ գոհոսիմ եւ ոե մեկ վիրավորական բան չեմ ասել, մարդիկ մտի կնեն նույնիսկ բավական դիտողներ գա Facebook-ի վրա, բայց իրենք հարցում չեն հարցնել։ Քանի որ մենք վարժված ենք, ինչ որ դրամատրվի մեզի պետք է ընդունենք։ Թակավորը ըսավ, բայց նախ ինքը թակավոր չէ, ըստ ֆրկի դարածքին գղերագամ մնի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը pedagogություն մնի, որտեղ միջազգային երկիրների այդ խումբի մեջ ներգրավված է իբր մի երկիր, միջազգային ասկերու մեջ։ Եվ ունի իր բանակը, ունի իր նախարարները եւ ունի իր բյուջեն։ Այսինքն կարելի է որ հավասար չլինի Ամերիկայի pedagogական բյուջեին, բայց ինքնուրույն է։ Ուրեմն այդ 600 տարի, որ հայ ազգը pedagogական թակավորություն չունի, pedagogական չուներ, գիտեք ով էր գշահեր այդ իրավիճակին։ Եվ այդ ժամանակներն էր, որ գղերագանները, եմանավանդ կաթողիկոսները, սխալ որոշումներ կատարեցին, նույնիսկ անին վաճարեցին թուրքերին, նույնիսկ ացին արաբներուն, ասին, որ եկեք մեր թակավորներուն վերացրեցեք սրանից մի 8-900 տարի առաջ, որ իրենք մնան իբր թակավորներ։ Իսկ այսօր անոնց մասին գրնանք խոսին, կամ պետք է լրենք, մանավանդ այս շաբաթ, որ նայեցեք հարկանքով ասեմ, նորին Սուրբ Օծություն դեր քարեքին երկրորդը մի ժամանե Լոս Անջելես։ Եսակ հարկանքով խոսեցա։ Ուրեմն այդ բոլոր մարդիկ, որ թեմս սկսան բայկարելու, քանի որ անմանագոչումներ գուդայի, ավելի խելացի գլար, որ չանեիք ինչ որ արեցիք, քանի հիմա կվա առածես, շատ ավելի մեծ վիրավորական ապտակ մնի հայ եկեղեցին շահակորձող և օգտագործող գղերագաններին։ Փարի լույս։ Ձեր գործիքը։ Բարի լույս, Ստեփան։ Բարև Արմեն, ինչպես ես։ Լավ։ Այո, շատ ճիշտ ասացիք,
ասեք, որ գրվածա, դա գրվածա հենց իրենց համար։ Անգլերեն մի հատ խոսք ասում, don't put the horse behind the carriage։ Այսինքն զին մի դիր Գարկի եդևը։ Գարկի եդևը չի աշխատի այդպես։ Այո։ Իրանք էլ են անում, այսինքն իրանք ինչ-որ որ իրանք հատրված, որ իրանք պետք է դա անեն, շարունակեն, այսինքն պարկեշտ լինեն ու հարստության հետևից չգնան, հարստությունը ոչ մի բան է, եւ իրանք ամեն ինչ պետք է անեն, որ ժողովրդի համար լավ լինի։ Բայց իրանք հակառակն են անում։ Դրա համար էլ, ասենք, օրինակ անձամբ ես քո ասածի, ես ապուշի մեկը մտնեմ, որ նման բանի հավատամ։ Հետաքրական է։ Եվ նաև այստեղ այդ մասը գա Մարգոս 9:35-ը, նա ել նստեց ու իր մոտ գանչելով 12 առաքյալներին ասաց. «Եթե մեկն ուզում է առաջինը լինել, նա բոլորից վերջինը եւ բոլորի սպասավորը պետք է լինի»։ Հլա այդ մեկը նորին Սուրբ Օձություն դեր քարեքին երկրորդը կամ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջինը։ Բայց բացահայտ է, որ երկուքն է ոչ վերջինը գլինեն եւ ոչ սպասարգողը գլինեն, այլ բարձրապես դիտգոս մունին նստած են եւ ուզում են մարդիկ իրենց ցերքերը համբրեն։ Հոսեթի շփախտությունը եւ ավետարանի խոսքերը չեն գադարել։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալություն։ Ուրեմն դա մի բան ավելացնեմ, այդ բոլորը գրված է քաղաքակրթության համար։ Այո։ Այսինքն մարդկային ոչ մեկ ժան նախքան Հիսուսեն առաջ այս նույնը քրված է, ընդօրինակված հոտ դրված է, բայց հիմա օգտագործում ենք այս ամենավերջին բեսսելերը, ամենաշատ ձախվող գիրքը։ Բարի ուսումնասիրենք մեր հայկական պատմությունը, մեր հայկական պատմության մեջ իմ կարծիքով ավելի պարկեշտություններ կա եւ մեր պատմությունը ավելի մարդկային եւ ավելի ոնց ասեմ, ավելի քաղաքակրթված ենք եղել մենք։ Այո։ Ընդհակառակ է, այդ բոլոր քաղաքակրթությունները մեզ այն սովորել են եւ գնացել են ուրիշ տեղեր են փորձել քարոզել։ Այո։ Շնորհակալություն Արմեն, ուրիշներ ական, այսօր բավական լուրջ եմ ես եւ շատ զանգող է, հետաքրական է։ Բարի լույս։ Բարի լույս։ Ցերգարձիկը։ Ցերգարձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիմա ես ուզում եմ ինքը իմ կարծիքը ասել, Ստեփան ջան, անդադարնում քո մի արտահայտությանը, որ իմ կարծիքով սխալ է, որպեսզի քո հարցին պատասխանեմ հետո։ Խնդրեմ։ Իհարկե։ Ահա, ուրեմն դու շատ հաճախ քրիստոնեությունը հավատք ես համարում, բայց քրիստոնեությունը հավատք չի, քրիստոնեությունը էդի կրոն է։ Իսկ կրոնն ու հավատքը իրարից արմատապես տարբեր են։ Խնդրեմ, բացատրեցեք։ Հավատքը մարդու հոգու մեջ է, իսկ կրոնն են լծակներն են, որը սխեմավոր սերիկաները զն մարդկանց հոգիները կառավարեն։ Դրա համար քրիստոնեությունը հավատք պետք է կոչել։ Դա կրոնն է, ոնց որ կոմունիստներն էին, ոնց որ ֆաշիստներն էին։ Այսինքն քաղաքապարախոսություն մնի։ Քաղաքապարախոսություն մնի։ Ինչո՞ւ է, դրանք մեզ համար հեչ կարևոր բան չեն։ Մի դրանք է սկսված ուրեմ Սուրբ Գրիգոր Լուս Ավերիչից մինչև Գարես Նորի Սուրբ Օջություն Անտեր Գարեգին երկրորդը, դրանք սուտ են բոլորը։ Միայն կա Աստծո 10 պատվիրանները, որոնց պետք է մարդը հետևի, եթե հավատք ունի իհարկե իր հոգու։ Ու թույլ չտա, որ այդ կրոնավորները իր հոգին կառավարեն։ Քրիստոնեությունը ամենաթիծաղելի կրոնն է։ Ինչի համար հիմա բացատրեմ։ Պաշտում են խաչը, որի վրա մխել են Քրիստոսին, պաշտում են մեխերը, որոնցով որ մխել են Քրիստոսին, պաշտում են գեղարդը, որոնցով անմարդկայինը խոցել է Քրիստոսին, մնում է պաշտեն են մուրճը, որով մխել են, ու այն մարդուն, ով որ մխել է։ Դրանից ծիծաղելի կրոն ավելի ես չեմ տեսել, չեմ կարդացել ոչ մի բանի մասին։ Ես կարամ շատ երկար խոսեմ, բայց գիտեմ ժամանակը շատ ցուղ է, դրա համար այսքանով կավարտեմ։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Ես ակսենը ես շատ բարի եմ եւ լուսավորել գուզեմ հայ ժողովրդին։ Բարի լույս Սերգարձիկը։ Բարի լույս պարոն Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Ստեփան։ Այո։ Կրոնը ամեն ինչը մարդկանց սաստելու համար է։ Պոլիսը, կրոնը, KGB-ն, CIA-ի ինչ որ գիտես, տնորեն, հայրիկ, բոլորը
դաստիարակողներ են։ Այնպես որ կրոնը, երբ որ Լենինը ասկելեց կրոնը, որպեսզի եկեղեցիների մեջ ժողով չանեն, սովետական միության մեջ ֆուտբոլի օրը սուկ էր կառավարության համար, եթե 75,000 մարդ ստադիոնից ցույցի ելնեին, ամեն ինչ կտապալեին։ Բայց այդպես բանը չէր լինում, բայց որպեսզի այդպեսի խմբեր չառաջանա մեզ տվող մարդկանց, առաջ TV հեռախոս բան քիչ կար կամ չկար, եկեղեցի մեջ ժողովներին աղոթելու պատրվակի տակ և իրարու լուր տային, որպեսզի այդ բանը չլինի, կառավարությունը չտապալեն, կրոնն էլ արգելեցին։ Հետո երբ որ 41 տվին հայերը փող հավաքեցին Սասունցի Դավիթը, Ստալինը թույլ տվեց, որ կրոնը եկեղեցին աշխատի։ Շնորհակալություն, շատ շատ շնորհակալ եմ, Փարի Լուիս, ասացեք։ Ես թեմայից դուրս, բանը, որ ասում ես ճիվերս, բան շատ ժողովրդի մեջ բաներ կան, բեջետերյաններ կան, ադոնց համար տանց թյալ բառեր օգտագործել, մեկ էլ թուրքերեն բառը, որ ասեցի, ես չեմ ուզում կրկնեմ TV-ով, ադոր հայերենը կա, հիվանդ եղնիկ։ Եղավ, շնորհակալություն, Փարի, որ թարգման ես անգլերեն, այո, հիվանդ եղնիկ կլինի։ Եղավ, շնորհակալություն, Փարի Լուիս։ Ափսոս, որ եղնիկը շատ քերեցիկ կենդանի է, եւ բնության ամենա, ասենք, եղնիկ տեսնես միչ կուզես իրեն քրգել, երբեք եղնիկին մեջ չի հերացնես քո գյանքիդ մեջ են, բայց վերջը չո մեր ասկը քիչ մը դարյունակ ասկ է, անցնենք Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Բարև Ստեփան, լավ, Բարև, Բարև, ինչպես եք։ Լավ եմ, լավ, դուք ինչպես եք։ Շնորհակալ եմ, Ստեփան։ Ուտեղ ենք երացանիք։ Ստրասբուրգ ենք երացանիք։ Փարի Լուիս, Փարի Լուիս, ուրեմն ձեր կարծիքը հետևյալն է, որ եթե մի ժողովուրդ իր ամբողջ ժողովրդին ուղարկում է հրի ու սրի դեմ զուտ քրիստոնեական արժեքների ու կեղծ կրոնի համար, իմ կարծիքով դա հայկական դեբիլիզմի արդյունք է։ Հիմա ամբողջ ժողովրդին, եթե իրանք հրի սրի դեմ քրեականները ուղարկում են ու պաշտպանում են իրանք այդ քրոնական պոզիցիան, հիմա ասենք որ հասկանանք, ամբողջ այդ տարածաշրջանում կամ իսլամ են, կամ հրեաներ են, որ չեն ընդունում այդ քրոնը, իրականում ասենք, եթե հրեաները գտնեին, որ քրիստոնեությունը նորմալ քրոն է, իրանք չէ ընդունեին։ Իրենց ստեղծած են, այսինքն իրենք պետքություն չունեն ընդունելու, իրենց ստեղծած… Ոսում է ստեղծում է Հիսուսը մեր համար պրոֆետ չի, սովորական հրեան է նման։ Այո, ախ ինքը Հիսուսը քրիստոնյա չէր, երկու հարյուր տարի հետո… Հիսուսը քրիստոնյա չէր բանալ, որտեղ քրիստոնեությունը 200 տարի հետո էր երկրում։ Այո, եղավ, շնորհակալություն, շնորհակալություն, ետ կուզեմ բարձրապես մեր գետին վրան գետրոնանանք, որ այստեղ նորեն գարտացի, այդ ոսկեղենը գախած, այդ մազը սարկած, հագուստը ամենակեղեցիկ, պետքություն չի գա գսե, չէ, նորեն գարտամ, այլ ձեր զարդարանքը թող լինի սրդի ձածուկ մարդը հանդարտ ու մեղմ, ոգու անապատկանելի հագուստը հագած, ինչը եւ մեծ արժեք ունի Աստուծո աչքում։ Օրինակի համար դեսած եք, չէ, նույնիսկ հերադեսիներում է ծանոցում գա, որ 5-7 գիշեր հրաշափար գա եղեր, գաթոյգոս պիտկա բիթիմավորեք, եթե այդ կրոնքը ամենահզոր կրոնքն է և Աստված ամենագարող է, ինչ պետքություն ունիք ծանոցում գադարելու, Աստված արդեն մարդուց սկսեք քացեք։ Երկրորդ, վերջին անգամ, որ այս եկեղեցու բացումը եղավ և գաթոյգոսը եղավ և աղոթեց, ձերունիներ, որ հայրուրից 200%-ով հավատացյալ են, մեծահարուստներ, որ թքած ունեն հավատքի վրա, բայց կաթողիկոսի հետ կամ առաջնորդի հետ նկարվելու առիթ մգար, նրանք ամեն ներսն են, եւ ես ներգայի ադե, ես ուրիշինը չեմ պատմեր, որ ձերունիներ, եւ որ մոդեցան ինձ եւ ասեմ բարոն Փարտամյան, չեն թողնում, որ ներս մտնանք, մեր բաշտամունքը գադարենք կաթողիկոսի առաջ։ Գուզեի քիտնալ,
այս 5-7 գիշերվա հրաշափառ գոչեցյալ այդ թատերական ներգայացման, արդյոք այդ ձերունիները առաջին շարք պիտնեստին, նրանք են փուն հաջախորդները նորին Սուրբ Օձություն դեր քարեքին երկրորդին, արդյոք մի անդամալույծը, որ Հիսուսը իրեն քո փերավ մեր սիրելի Գաթոյեգոսը բիդենտունի, որ առաջին շարքի մեջ Աստուծո ողորմությունը չստացած անդամալույծը, կամ այդ մարդը, որ կարողություն ունի ավելի, բայց հավատացյալ է, իրենց պիտեն ծայվի առիթ, որ ադավչևը նստին, թե ոչ բարձաբես Սերկ դո Սոլեի նման $250 աժող, կամ եթե տուն աշճապ կումար դվիր, այստեղ գնստիս, իսկ տրամ չդվիր, կնա թուրսը հերադեսիլ գա դեղեն դիդե, քանի Աստված դրամատված է այդ հերադեսիլը, որ թուն դիդես։ Անստինգ առաջ։ Փարի լույս, ցերգարձիկը։ Ցերգարձիկը։ Փարի լույս։ Հերու դեղից է այս հերախոսը, գարձեք անչատված է, 450 շրջանիկ թիվն է, ուրիշին արիցը դանք։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Բարի լույս, Ստեփան։ Բարև։ Ամբողջովին համամիտ եմ ձեր հետ։ Շնորհակալություն։ Դուք ասում եք ճշմարտությունը, այն ինչ որ պետք է բոլորը հասկանան։ Այո։ Բայց չգիտեմ ինչու գլխների վրա իջել է սևապ, չեն կարող հասկանան։ Փետեր պիտի զարկանան իբր ասկմենք։ Իսկ էս լեզուս չի պտտում, նույնիսկ ասեմ վերհափառը է, թե ինչ է։ Այո։ Նա պարզապես գալիս է եկամուտը հավաքած, չի եկել։ Դժվարություն ունի դրամ հավաքելու, սիրելիս։ Վադե վիճակին դժվարություն ունի դրամ հավաքելու։ Այո։ Գալիս է այստեղից այս գումարը տանելու։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Եվ այս եկեղեցին կառուցելուց հետո բոլոր եկեղեցու աշխատավորները միմյանց ճշնամիներ են դարձել։ 20 միլիոն են օգտագործել, քարերն անգամ վերել են Հայաստանից։ Եվ ինչ գում, սա եկեղեցի չէ, սա լվացքատուն է։ Փողով լվացք են անում։ Եղավ, ես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փարի լույսս եմ, եւ բարձրաբար նրանով ընդունենք, որ քաղաքը փարի լինել է եւ նպատակը լուսավորել է մեր ազգին։ Ուզում եք հավատակ Աստուծո, ձեր իրավունքն է, բայց մի թողնեք մարդիկ շահակործեն ձեր հավատքի այդ դգար դվյալը իշա իրենց։ Քանի որ նայեցեք Մարգոս 9:35-ի մեջ գսե, նա ել նստեց ու իր մոտ կանչելով 12 արաքյալներին ասաց. «Եթե մեկն ուզում է առաջինը լինել, նա բոլորից վերջինը եւ բոլորի սպասավորը պիտի լինի»։ Արև դրական ծանոթություններ։ Հորիզոն հեռուստաընկերություն, գրեթե 3 տասնամյակ Լոս Անջելեսահայ համայնքի եւ համայն սփյուռքահայության վստահելի ուղեկիցը։ Տարիներ շարունակ մենք հավատարիմ ենք մնացել մեր առաքելությանը, մատուցելով անաչառ լրատվություն, անաղարտ մշակույթ եւ անմրցակցելի որակ։ Այսօր Հորիզոն հեռուստաընկերությունը ձեզ է ներկայանում ավելի հզոր, քան երբևէ։ Այսուհետ Հորիզոնը դիտեք Charter Cable-ի 387 եւ անվճարել է ավագի 10.3 ալիքներով։ Հեռարձակման հսկայական ծածկույթով San Gabriel Valley-ից մինչ Ventura County, Pasadena, Glendale, Burbank, Victorville, Big Bear, Malibu, Woodland Hills, Long Beach, Riverside քաղաքներում եւ բոլոր շրջակա տարածքներում, այսինքն ամենուր, ուր կա հայազգի հեռուստադիտում։ Հեռուստաընկերության ղերհագեցած տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս իրականացնել լայնածավալ նկարահանումներ եւ ուղիղ հեռարձակումներ թե տաղավարում եւ թե ցանկացած այլ վայրում, որի շնորհիվ Հորիզոնը բարձրագույն որակով ձեզ է մատուցում հայի համար հատկանշական ցանկացած իրադարձություն։ Անթերի մասնագիտական որակավորում ունեցող տեխնիկական անձնակազմ, հեռուստադիտողի կողմից սիրված եւ ճանաչված բազմակողմանի ու տաղանդաշատ ստեղծագործական խումբ։ Մենք հպարտ ենք ներկայացնելու նորանոր բովանդակալից եւ օրիգինալ նախագծեր։ Հորիզոնը ձեր ալիքն է։ Այն շարունակում է լինել հայ համայնքի հասարակական, քաղաքական, ազգային առաջընթացի անվերապահ աջակից։ Հորիզոն հեռուստաընկերություն, ամենահինն ու ամենամեծը։
Gauchos Village, ավանդական բրազիլական սթեյքհաուս Գլենդելի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թար մաղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Ներփոհան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները։ Եվ իհարկե չմոռանաք անտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Կայպիրինյա։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Հայաստան պարախումբը Էմրանը մայր հայրենիքում օպերային թատրոնում Փայլուն Մենահամերգով նշեց իր հիմնադրման 20-ամյա հոբելյանը։ Հոկտեմբերի 29-ին ժամը 6-ին John Wayne Performing Arts Center-ում հրավիրում ենք ձեզ ականատեսը դառնալու Հայաստան Պարարվեստի կենտրոնի հիմնադրման 20-ամյակին նվիրված հոբելյանական համերգ երեկոյին։ Պապ, քեզ մի շաբաթով ուղարկել էի Ամերիկա, մի ամիսը չկաս։ Սկսել եմ խմել։ Սկսել եմ նայել iBox-ը դրել։ 240 ալիք, 26-ը հայկական, սերիալներ։ Ռուջիկ, դու պատասխան ես տալու, Ռուջիկ։ Սիտքոմներ, Կիկին Թամարա։ Մի խոսքով։ Այս ես պարխած ամբողջ օրը TV-ի եմ նայում։ Սիներ, այստեղ Facebook-ի վրա մի քանի գարձիկներ կան, որ գուզեմ գարտալ։ Ամենահետաքրականը այն է, որ Ավիդիսը, որ միշտ ինձի հետ կհագասեր, քանի որ նա հավատացյալ էր, եւ ես չեմ, այսօր գսե Ավիդիսը գսե 100% հետ դեմ այս նյութի հետ։ Ուրեմն Սիներ, եթե ես ծրագրի ընթացքին դարբեր ոճերով, դարբեր մոդիցումներով ցեզի կներգայանամ, հավատացեք, այդ Բարձաբես ծեր մեջը արտընցնել է այդ խավարի մեջ մնացած հոգին, անհատը։ Հոգին ասեցի, այդպես էլ չէ, որ ես քրիստոնյա եմ եւ հոգի գավադամ։ Այլ այսօր որոշեցի, որ նույն Սուրբ Գիրքի մեջի դվյալները բերեմ, թրագան դվյալները, որ ուրիշ տեղերից առնված եւ Սուրբ Գիրքի մեջ թրված է բամուճյան մեջ։ Նայեցեք, այդպես չսկսած է, այլ ասի, որ Սուրբ Գիրքի դվյալներն են։ Եվ փոխանցեմ եւ տեսնեք, որ ինչպես գեղձավորություն կա մեր այսօրվա փոխկական, գաթողիկ, լուսավորչական, չեմ գիտեր, Յահովայի վկաներ եւ այլն եւ այլն։ Թող մեկը չսե, որ Սեփան Ահադուկ հայաստանյաց արաքելական եկեղեցվոգը տպնագոր միայն։ Այս պարակային այս շաբաթ Փեմա հարթակի վրա նորին Սուրբ Օձություն դեր քարեքին երկրորդն է։ Եթե այս բոլոր բադիվը դրված երենատ կոչումի, նա նվազագույնը ավետարանի կորձնեությունը պետք է գադարի, չէ՞։ Ամենավերջինը պետք է լա ինքը, եւ ոչ թե ամենաառաջինը, քանի Հիսուս ինքը այդպես ասաց է, եւ ինքը Հիսուսին խոսքը գդարած է, եթե հավատանք, որ իսկապես այդ է գդարումը։ Բայց ինչպես որ քիչ այս փածադրեցի, Թակավորի դաղտագը, որում վրան ոսկիա զարդ կա, նա են խլած հայ ժողովուրդի, եւ ադու համար հայ ժողովուրդը իր այս դգար իրավիճակի մեջ է։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետություն ունենք, Սերժիկ, չեմ գիտեր ինչ, Լեֆիկ, Լևոն, Ռոբերտ, ով ուզե թողլա երկրորդականին, անոնք կուքան գանստին գևտան։ Ինչպես որ նորին Սուրբ Օձություն դեր քարեքին երկրորդն է բիդի եւտա, ոչ ոք հավիտենական չի գնար մնալ, նույնիսկ Հիսուսը ինքը չի գրծավ հավիտենական մնալ սիրեիներ։ Բայց Հայաստանի Հանրապետությունը հավիտենական գրնա մնալ, եւ որ իդ այդ խավազանը դրամատրենք բեդության։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Բարի լույս, Սեփան։ Բարև։ Բարի լույս, գրասեք որ։ Այո, գրասեմ գոր։ Բետկություն չունիս անգիր բարեր կորզազելու։ Բերողություն։ Շարնագե, բարի լույս։ Այսօրվա ծրակերը ինչու մասին է։ Դե սա արդեն սկսանք։ Մոնտիալ բիդի կամքովը դեսի, չէ՞։ Եղավ։
Քրիստոսի մասին է, քրի։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Հալո, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Նոմեր 1-ը ուզեմ հարցնեմ, տեսնեմ առաջին մեր 5 վերականները այնպես էին ճանաչված, որպես իրանց այդ ոսկյա զարդերի տակը գործված սպաներին ակնում, որ իրանց մարմինն էլ այդպես վարժվեն հասարակ ժողովրդի հետ, որ տանջվում են։ Հետո երկրորդ խնդիրը տղերականները մեր ջեզուիտների ու ջեզուիտների նման մաֆիական կազմակերպություն են էլ այն թվականից, որ Տիգրանները, մեր թագավորական Թագրաններն ու Տիգրանները անֆենկեցի գնացել են, սրանք են եկի ոտի վրա։ Եվ այն ժամանակվանից, որ ոտի վրա են եկի, մեր պատմությունը խեղաթուրվել է։ 1/4 հիմա մեր Երուսաղեմի գետինները, մեր քաղաքականները փողով առեր են, այսինքն մեր երկրի կեսը բուջեն դրել են այդտեղ։ Այդ ում փողերն է, ում հաշիվներն է, ինչ այդ գավազանի ուժն է էլի, որ դրանք ամենը ժողովրդի միտքը խառնելով է էլի, ինձ ինքը էլի, ժողովրդի միտքը խառնելով է էլի, միտքը խառնելով խեղաթուրելով։ Փողը ժողովրդին է, որ նվիրում է եկեղեցին։ Եա, շնորհակալություն։ Բանից հետո էլ մենք բան չունենք, պետականություն չունենք։ Իրանց ասածը եպիսկոպոսական պետություն։ Այո։ Այդ մեր բառը դուք մենակ գրեք, դա քանի տարա։ Այո, բայց նայեցեք, արդեն հիմա փացահայտ է, որ Հայաստանի անկախությունից հետո եւ 26 տարի է, որ pedagogություն ունինք, եկեղեցին արդեն գանտրատարնա, որ ինքը իր ուժը կգործենցնի։ Եվ ոչ թե հայը եկրակունտի վերջին մոհիկանը։ Ուրեմն մենք հիմա այս րոպեին Հայաստանի մեջ խնդիր չունենք։ Այո։ Ունենք լիքը խնդիրներ ունենք։ Ինչ որ ասինք արած։ Իմ հետ իրա տեղը, բայց մենք այս րոպեին սպյուրքի մեջ ենք ապրում ու պետք է մատ կազմակերպություն, ես ինչ գիտեմ, ժողովրդի ուժ, մե բանը լինի, որ ցանկ ծեր վերցնի։ Եղավ, Փարի Լուիս։ Այսինքն մե բանի տեղը մե բան պետք է դնես։ Այո, Փարի Լուիս, շնորհակալություն։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Բարի Լուիս Ստեփան։ Բարև։ Ես ուզում եմ գավազանի մասին խոսել։ Խնդրեմ։ Հաճախ գավազանի վրա ոչ է պատկերված։ Ոչ է սատանայի սիմվոլն է, ինչու է ոչ պատվելված։ Չէ, սատանայի ոտքի մասին 2000 տարի մարդիկ աղոթել են եւ չոբանը իր ոչխարների համար աղոթք է նարել, որ հիմա չոբա ոչխարների լեզվով մենք դա թարգմանենք, կլինի տեք չոբան տուրմես խոտ եւ մի տարի մեզ սպանդանոց։ Եղավ, շնորհակալություն։ Փարի Լուիս։ Ուրեմն սեներ, այստեղ բարձրապես ես նորեն յետ վերադառնամ իմ այսօրվա նյութին, Pope Francis-ը, որ ժամանեց Հայաստան, նա անցկացրեց իր գիշերները հայկական ծերանոցի մեջ։ Այդպես լուրերը հրադարագեցին եւ ականացներ կան, որ այդպեսին էր։ Ես կուզեմ քննել նորին Սուրբ Օձություն դեր Կարեկին երկրորդը, որբի ժամանե վաղը, որչապ լմեզիններով, որչապ բանթոկներու սենյակներով, արդյոք անհրաժեշտ է այս մեկը, եւ ինձ ծախսով ադիգա բիդելա, եւ որ օրինակի համար մենք ասկային ծերանոց մունինք, իհարկե գադակ քիչ եւ որ ասենք նեմ քիչեք որ գադակ կնեմ գոր, քանի ասկային ծերանոցը լիբանան գար, ամերիկայի մեջը բիզնեսի ծերանոց կա, դրամը գվճարես, ծերդ լավ գբահեն, եւ նոր բիդի երթա ադեղ բիդի օրնե նոր շենքը, որ գբացվի, որ քանի մի քանի 100 սենյակներ գավելցնեն գոր։ Արդյոք նորին Սուրբ Օձություն դեր Կարեկին երկրորդը եւ իր շքախումբը բիդի ընդունին, որ այդ սենյակները մեգում մեջը անցկացնեն իրենց հարաճիգա 4 օրերը։ Քանի որ նույն Հիսուս Քրիստոսը, որ իրենք իրենց համար ամենակարևորն մարդն է, չէ՞, իր ցանկի ընթացքին չուներ այդ ճոխությունը։
նույն Հիսուս Քրիստոսը, որ ուզեց մարդկության համար ինքը նահատակվի եւ մարդոց մեղքերը քաղե, այսօր մեր գղերականները այդպեսի ոչ մեկ բան չեն գդարեր։ Ոչ մեկ գղերական ես չեմ գիտեր այսօր, թերևս անցյալին 100 տարի առաջ քույցուն եղած է քյուղի մեջի հատ բարձ գղերականը նվիրված մարդը, բայց այսօր չի գա գղերականը, որ ինձ ինքը գզոհե հանուն մի ուրիշ հայի կամ հանուն մի ուրիշ քրիստոնյա անհադիմը։ Ուր մնաց, որ նորեն գարտամ այս մեկը, քանի որ գուզեմ գո որ քոց սորվի, քանի որ ես իմ ցանկի օրինակը ընդհանրապես այսին չի գարտացած այս տեսակի վիճակի մեջ։ Anyone who wants to be first must be the very last and the servant of all. Ասիա Մարկ 9:35։ Իսկ Մարկոս 9:35-ը գսե, եթե մեկն ուզում է առաջինը լինել, նա փոլորից վերջինը եւ փոլորի սպասավորը պիտի լինի։ Այսինքն 5-7 գիշեր հրաշապարին եւ որ գաթոեգոսին այդ զոնտիկները պիտի բռնեն 100,000 դվող մարդիկ, գաթոեգոսը պետք է ասի, ըստ Հիսուս Քրիստոսի պատկամին, խնդրեմ, թուք մտեք ներս, նստեք արջևը, ես կուքամ, կամաց-կամաց կուքամ եւ հետս կբերեմ իսկական հավատացյալները։ Իսկական ազերունիները, որ բիդի մեռնին վաղը եւ իրեն գիտեն, որ Աստուծո կոբի դերտան, իմ հետս կուքան եւ մենք միասին արջևը ձունգի կուքանք եւ գաղոթենք հանուն այդ մեծ Աստուծոն, որ մեզի ընծայած է այս բարքեւը ցանկի։ Արև դրական ծանոցումներ։ Hi, my name is Dave Johnson, and I'm president and CEO of Mist America. Meet the Mini Cool from Mist America. With the Mini Cool system, we're able to create the same level of outdoor comfort that our commercial breeze systems produce, but at a fraction of the cost. The Mini Cool will easily replace those ugly line mist systems that basically suck, and say goodbye to those worthless ceiling fans which do nothing more than push down hot air. Be one of the first people in the world to have a system that cools your patio like resorts and restaurants do, but for a fraction of the cost. Ռացել եմ։ Ռամադանը քո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեզ գինի կբերեք։ Ռեմեդի լիքյա, ցանկացած խմիչք, ցանկացած վայր, ցանկացած եղանակի։ Այս Thanksgiving-ի առիթով սքանչելի շքեղ պրինցեսնավով 5 գիշերով միացեք Tatian's Traveling։ Այցելեք հիանալի Cabo San Lucas։ Մասնակցեք անմոռանալի շոու ծրագրի սիրված եւ տաղանդավոր արտիստների մասնակցությամբ։ Հարութ Բալյան, Սիլվա Հակոբյան, նաեւ Վայելեք Ռաֆայելի սուր եւ զվարճալի հումորային ծրագիրը։ 1.5 գիշեր զվարճացեք San Lucas քաղաքում։ Մանրամասների համար զանգահարեք Tatian's Travel։ 818-550-8790 Սեներ, ցանկիս փորձառությունը ինձի կամ դպրոցական դարիներուս ես արաբական դպրոց կացած եմ եւ ոչ թե հայկական, քանի որ հայերենս վերակննելի էր, գրոնքս վերակննելի էր, հայերեն ուղղակրությունս վերակննելի էր եւ հայոց պատմությունը վերակննելի ունեի, բայց միջինս 70 էր։ 5-րդ դասարանից ելած եմ եւ արաբական դպրոց կասած եմ մինչեւ 12-րդ։ Եվ արաբական դպրոցի մեջ արաբերենը լավ էր, անգլերենը լավ էր։ Մի փանաստեղծի մը խոսքը գիտեմ։ Եվ ցեզի արաբերենով ծեմ, իմա քանի որ եթե Հայաստանը լայ ռուսերենով ծեի, բայց քանի որ ես լիբանան եղած եմ, գսե في العجل الندامه وفي التاني السلامه եթե դու փորձես վրաս բամ անես գծախողիս իսկ եթե համբերությամբ անես
անպայման գահաճողիս։ Այսօրվա ծրագիրը այդ հաճողություններից մեկն է։ Եվ վաղը եւ միսորը եւ միսորը եւ միսորը այլ ուրիշ հաճողությունների առջեւ պիտի լինեմ, քանի որ համբերությամբ ահավասիկ ծեզի գբացահայտեմ գեղձավորությունը մեր գղերականներուն։ Հայոց պատմության մեջ Էջմիածինի, այս արդի հայոց պատմության մեջ կաթողիկոսները եղած են սփյուռքահայեր։ Սկսենք հաշվելու մեկ առ մեկ։ Գիտեք արդեն, վերջին երկուկը, վերջին երեք նախ կնաս մեկը, վերջին երկուկը սփյուռքահայեր են երկար ժամանակ։ Վասկեն առաջինը, որ ամեն մարդ իր մով երդում գուտա, Կարեկին առաջինը եւ ահավասիկ ունենք հայաստանցի Կարեկին երկրորդը։ Եվ նկատած եք, ինչ վերիբարի հարցեր է ցակած Էջմիածինի մեջը։ Նույնիսկ մարդասպանություն եղավ Էջմիածինի մեջը։ Ով գիշե Վասկեն Արեչինի Կավազանագիրը կամ իրեն հաջորդողը Բոզաբալյան արքեպիսկոպոսը։ Էջմիածինի իր սենյակի մեջը սպաննեցին։ Խետ մմդերը զարգերը քուխին սպաննվեր։ Իբր կենցաղային քննադատ այսօր Ադուր մասին չեմ խոսիր, այլ բարձրապես կխոսիմ արդյոք այս հրաշապարին, որ նույնիսկ ծանուցում գտրվի հերադեսիլի վրա, քանի որ ամենակարողն է քրիստոնյա հավատքը, բարձրապես ինձ եսեք, 500,000 բնակիչներից քանիսը Լոս Անջելեսի 500,000 քրիստոնյա, որ այդպես կգոչվի, չէ՞, թակավոր այդպես հրճագած է ինքզինքը, ամեն հայերը քրիստոնյա են, քանի հոգի ներկա բիդելան 500, 1000, ավելի շուտագը պիտի վավերագրվի արդեն։ Գտեսնենք հերադեսիլի մեջը, մարդիկ պիտի հպարտությամբ ներգայացնեն։ Բայց եւ որ ամոթով գլինեն, իմանալով, որ այս քաղտոջախի մեծամասնությունը հոգնա չէ։ Ինչ որ է, արդյոք կաթողիկոսը պիտի անցկացնե իր գիշերը ձերանոցի մեջ, կամ պիտի անցկացնե լավ բանթոգի մեջ, որ քիշերը բավական լավ սենյակներ, դարածքներ պետք է լան իրեն համար, որ կարողնա ինքը հանգիստ ձևով հայ ժողովրդին ծառայել։ Սա է մեր տշպախտությունը մեր ազգին։ Փարի Լույս, ձեր կարծիքը։ Պարլո Ստեպան, Կարեկին քականս իր 5 շաբթի միտքա, որ եկեղեցի պիտի հավաքվին, չես գիտե։ Ձանոցումը չես։ Եղբայր, մի անտի մեկ եկեղեցի գա, որ 500 հոգի գտնա արդնել, այդ մեկն է։ Ես եկեղեցի չեմ քացած, ինչ իմանամ Ստեպան։ Բրբանկի Սուրբ Ղևոնդյանց եկեղեցի մեջը 5 շաբթ նաեծրի ծրի ձանոցում գնեմ գոր։ Բայց գիտեմ, որ ինձ դիտողները հոդկացողները չեն։ Սուրբ Ղևոնդյանց եկեղեցին մեջը երեգոյան հրաշափար, սուրբ պատարակ եւ այլն, եւ Աստուծո պիտի բարեփանեն, որ Աստված աս խոսքերը ասած է սուրբ գիրքի մեջը, բայց իրենք չեն կործածրել։ Ես Աստվածին տելեֆոն արի, որ այդ օր այդ քիշերը լույսեր անջատեն եկեղեցի։ Չի ադանք բան չլա։ Չէ, Աստված իրենց հետն է, չէ։ Չէ, ես տելեֆոնը ադեմ, ասած որ այդ օրը լույսերը պիտի անջատես, որ Գարեգին քական մութի մեջ մնա։ Փարի Լույս։ Շնորհակալություն։ Փարի Լույս։ Շատ արագ մեկ վարյան ունեք խոսելու։ Սեներ, ծրագիրը արդեն հասար իր վարդին։ Այսօրվա ծրագիրը լուրջությունը ցեզի գուկա փաստելու, թե ով է իսկական Ստեփան Փարտամյանը։ Քննադատ, ճշմարտությունը սող եւ չի վախծած։ Եվ չի վախնար, եւ չէ վախծած։ Հասկացաք, չէ ինչ կսեմ գոր։ Ուրեմն, իբր հավատացյալներ, ձեր իրավունքն է նույնիսկ հարցակնել եւ ոչ թե ոչխարի նման հետևիլ, քանի որ ուրիշ երկ չունիք։ Ձեր իրավունքն է հավատքը, ձեր իրավունքն է Քրիստոսը, ձեր իրավունքն է Մուհամմեդը, ձեր իրավունքն է Մոսեսը, ձեր իրավունքն է Բուդդան, ձեր իրավունքն է ով որեն է որ գահավադակ։ Բայց գույրորեն չի հավատալ եւ ահավասիկ ես այսօր ավետարանին երկու օր պատկամ բերի ցեզի, որ մեր գղերականները չեն հետևիր։ Եվ դարիներ առաջ նույնիսկ ցեզի ասացեմ,
այդ գերագանը, որ դախտագե խաչմը իր վիզին գախե, ես Ստեփան Փարթամյան գհարկեմ այդ գերագանին։ Բայց եթե թեգուս բղինց է, թեգուս ինչ որեն է, եթե գախած է վրան քարերով, մայրամասվածի նգարը չորս կողմը քարերով, սրանք ամբողջ հեթանոսական սովորություններ են, որ Քրիստոսը ինքը չէ արդոնած, որ գադարվի։ Եվ եթե ասենք շարունակեմ, ես կարծում եմ շատ լավ բադվելի գտարնամ, կամ գղերագամ մը գտարնամ, կամ ամենին շիդագը ճշմարիտ հայ գտարնամ, որ հայ ժողովրդին ասեմ, խելքի աշեցեք, այս շաբդարի է նսեմության մեծ ցեզի բահած են, արթնցեք։ Նպատակը սատիկա չէ, քանի որ ցեզ մի իրականչուրը գարողությունը ունի ինքնուրույն ինքը որոշելու։ Իսկ ես բարձրապես այդ լուսավորման բարիությունն եմ ներկայացնում։ Շադեր բիդնեղվին աս քերեցիկ ձրակիրեն, քանի ճշմարտությունը խոսվեցա։ Իսկ նորին Սուրբ Օձություն դեր Քարեքին երկրորդը թող թարնա Աստուծո իսկական ցարան, եւ ոչ թե բարձրապես մեկը, որ պիտի հիշվի, որ որչապ վատ մարդ էր ինքը, քանի Ստեփանը շատ լավ, հոյակապ, անհատ մնի բարի Luis. Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի Luis. Thank you.